Այս Հովհաննես Թումանյանի տուն թանգարանն է։ Ես չեմ կարող բոլորը կարդամ, երկար կտևի։ Սենց նկարեմ, կկանգնացնեք, հետո կկարդաք, եթե ուզենաք։ Ողջույն։ Հուլիսի 30-ն է։ Ժամը 1-ին 10 րոպե է պակաս։ Ստեղ վերջանում է Թումանյան փողոցը։ Ու իմիջելուց Մոսկովյան փողոցն էլ է ստեղ վերջանում, ու ստեղից ինձանից աջ Սարյան փողոցն է սկսվում։ Իսկ ես Թումանյանն է։ Եկեք Թումանյանով գնանք։ Թանգարանը, ես փողոցը անցա։ Տեսեք ես մի հատ ուռենին ոնց է։ Ես փողոցի անկյունը գեղեցկացնում։ Դիմացի մայթում Բրյուսելի ինստիտուտն է, հիմա դատարկ է, մարդ չկա։ Մենք իհարկե հով մայթով կգնանք։ Գեղեցկության սրահը, որ իմանանք, որ Երևանում ենք։ Գնացինք։ Վերևը ինչ-որ գործ են անում, բանիկ են սարքում կամ կսարքենք իմանանք։ Ստեղ Մաքսիմա գրած, բայց ռեստորան չի, մրշկության, գեղեցկության կենտրոն է։ Սենց շարժվենք։ Սպասողական վիճակ է այս, տրվում է վարձով։ Ես էլ սենց խանութ է, Ֆիքստուլ անունով։ Այնտեղ էլ ջազվե սրճարան է։ Այն մայթում էլ ցուցանակ է, բիլիարդ կլուբ։ Թեքվենք բիլիարդ կլուբի կողմը։ Այս է բիլիարդ կլուբը։ Այս էլ ջազվեն։ Քիչ մոտիկից։ Այս մայթում Famous Kalyan Lounge։ Կարող է, որ Պարսկաստանից շատացել է ժողովուրդը դրա հետ է կապված։ Կալյաններ հիմա, հա, շատ տեղեր են ծխում։ Թումանյան 33, ստեղ մի հատ էլ է ջազվե։ Չգիտեմ էդ, հա, խանութ է երևի, տեղվածք։ Ինչ-որ սպասարկման կենտրոն է։ Լիկվիդացիոն գնել են այս խանութը։ Ես էլ Ստալինյան շենք է, լավ շենք է։ Ընկերս է այդտեղ ապրում։ Բաղդադի պոլերով։ Մի հատ հետ նայենք, այն կողմից եկանք։ Մի հատ էլ ստեղ է գեղեցկության էքսպրես լազերով։ Այս շենքներ են, նայեք ներկել են, շատ սիրունացել է։ Մենք եկանք հիմա Թումանյան Փարփեցի փողոցի հետ Խաչմերուկը։ Այդ Փարփեցին առաջ ոնց էր կոչվում, չեմ հիշում։ Փարփեցի փողոցը։ Հիշացրեցին։ Ղուկասյան էր կոչվում առաջ։ Այս փողոցը։ Ստեղ անկյունում սրճարանը։ Ու Թումանյանով շարունակենք դիմացի մայթը։ Այս խանութն էլ հագուստի ավտոնդիտ։ Ստեղ էլ աղբն են թափում։
Ակադեմ կնիգան էր մի վաղ, եթե հիշում եք, հիմա Star Supermarket-ն է։ Մի հատ էլ հետ նայենք։ Այս շենքը որ երևում է շենքերի հետևից մի րոպե, այս։ Այս են Մոսկովսկի վրայի նոր շենքն է, կամարներով որ կար։ Այս սասնա։ Այդը ու ընդեղ արդեն օպերայի հայաթը երևաց մի փոքր տարածք են գտել, սենց մի հատ բան ենք խծկե, վակին բարձր, շատ վար չի, մոտենում ենք Մաշտոցի հետ Խաչմերուկին, Թումանյան Մաշտոց։ Մաշտոցն են անցնում, ես էլ անցնում։ Ուսենց շարժվենք Թումանյանով։ Այդ անկյունում բանկ էր դառը գաստրոնոմը, հետ ցույց եմ տվել։ Այս կողմը առաջի հարկը սաղտած մանր-մունր խանութներ են, ավցեկա և այլն։ Էլ օպերայի հայաթը, էլի ջազվե կաֆե է, նայեք, մեջը։ Ես արդեն հավես չունեմ բողոքելու, չեմ բողոքում։ Օպերայի բակը Սանք Տեր Գաբրելյան առաջվա Տեր Գաբրելյան հիմա եզնիկ կողբացու հողուց Ակենք Թումանյանով, ստեղ ես ստոմատոլոգիական կենտրոնն է, ես են կլոր գմբեթով շենքն է։ Այդ մայթի վրայի բուտկաները պրծան ու մի անգամից սենց տեսարան բացվեց։ Ես հյուսիսային պողոտայի բարձր շենքի տակ եմ կանգնած։ Ստեղ Երևան ինչ-որ ռեստորան է, հին Երևան, հա ոնց որ, այս է, հին Երևան, ստեղ լավ ուժեղ արև է, ես արդեն հյուսիսայինն է եսա սկսվելու, ես եմ Կարապի լիճը, Պողոտան, մինչև այն հեռվում պատկերասրահի շենքն է երևում ու նայեք կողքը ինչ-որ էլի բան են կառուցում Ես Բիլայնն է ստեղ, մի քիչ եք գոմ Վիվասելն է, Օրանժը և այլն Օպերան Շարունակում ենք Թումանյանով, ես սրճարան աստեղ, Սեգաֆրեդո, Թումանյանի ու հյուսիսայինի անկյունում։ Մենք սենց ենք գնում։ Այդ կողմից եկանք, ես են բարձր շենքն է, ու ստեղ է այդ հին Երևան ռեստորանը։ Կարապի լճում էլ ջուրը դատարկել են, մաքրում են։ Նացինք ես ուղղությամբ։ Շատ կանտրաստնի լուսավորություն է։ Հասնում ենք Տերյանի հետ Խաչմերուկին։ Հեսա լույսը փոխվի, ես էլ գնամ։
Սիրյանը դեպի են կողմ, արագացնեմ, են կողմից եկանք մենք։ Շենքի տակ իվաղթ խուդորժցնի սալոններ, հիմա մասնատել են տարբեր մանր-մունր ակուստի, ավիատոմսերի և այլն։ Մեկն էլ անուշ գաստրոնոմի շենքն է, տակը հիմա Թումանյանի շաուրմա են պատրաստում։ Ես ուղղությամբ գնանց, չէ։ Այս լուրջ խանութներ են, իտալական ինչ-որ բրենդեր են։ Ես էլ ստեղա տուրիստները սիրում են մեր թաղը։ Լամաջը են տալի, ժինգյալով հաց։ Ես այդ տուրիստները նստած են։ Այստեղ էլ խնկալի է Թումանյանի։ Այստեղ էլ գրած է ամենահամեղ խնկալին։ Հենց սովետի վաղտ բան էին ասում է, там написано Ленин жив, он жив։ Ես Բաքում էլ են ինչ-որ առանձնատուն սարքել։ Ես այդ սալոնի շենքն է, առաջվա։ Առնելու 60,000 դոլար։ Մենք ես կողմ։ Լուտելու օբյեկտ, կարաս։ National Food։ Ոչմ տուրիստներին կարծում եմ պրոբլեմ չկա սնվելը։